Մեկ հեռուստառադիո ընկերության եթերում տոներին կերացակվի ամանորյա պարահանդես հաղորդաշարը, հաղորդման ինֆորմացիոն հովանավորն է Մեկ հեռուստառադիո ընկերությունը տնօրեն Սամվել Հարությունյան։ Հեռուստառկերությունը գործում է Աբեղյան 46 հասցեում, նկարանում են իրականացրել է Յոլչյան Production-ը։ Հաղորդման գլխավոր աջակիցն է Ուրենի հանդիսությունների սրահը, որտեղ և իրականացվել են ամանորյա նկարահանումները։ Ուրենի հանդիսությունների սրահը գործում է քաղաք Վանաձորում Արաբնյա 10 Մաուլի մանկական սրճարանի հեռախոսահամարներ 0800-25-82 և 0433-22-78-23։ Նկարահանումներին գունեղ պահեր է պարգևել Մեգա Ստուդիոն, որը գործում է Գարեգին Նժդեհի 12-2 հասցեում։ Հեռախոսահամարներ 0933-2559-29-05-2559-29 և 0992-2559-29։ Շտապեք ամրագրել աշխարհի համով ֆոտով ձմեռ փապիկին զանգահարելով 0996-65-59-04։ Էլ ինչ ամանոր առանց ձմեռ պապի։ Հաղորդման իրենց մասնակցությունն են բերել Վանաձորի թիվ 2 մշակույթի տանդոհոլարների խմբակը ղեկավար Վազգեն Փաշիկյան, Գայանա մարզամշակութային կենտրոնը գեղարվեստական ղեկավար և պարուսույց Գան Թադևոսյան, Մելնար պարային համույթը գեղարվեստական ղեկավար և պարուսույց Նելի Քոչերյան, Նրենի պարային համույթը գեղարվեստական ղեկավար և պարուսույց Ալվարդ Մանուկյան, Ջուլիանա դանս պարային համույթը գեղարվեստական ղեկավար և պարուսույց Նաիրա Վարդումյան, Մենապարուհի Անի Մարկոսյան, Վանաձորի Գուսան Զաքարյանի անվան մշակույթի տանդոհոլարների խմբակը ղեկավար Վազգեն Փաշիկյան, Ջուլիանա դանս պարային համույթը պարուսույց Ջուլիանա Մարաջյան, Փայլող Աստղեր պարային համույթը գեղարվեստական ղեկավար և պարուսույց Ծովինա Դավթյան, Յան դանս ստուդիոն գեղարվեստական ղեկավար և պարուսույց Սոխակ Մելքոնյան, Անի դանս պարային համույթը գեղարվեստական ղեկավար և պարուսույց Անի Մելիքյան, Վանաձորի հայորդաց տան դասական պարերի դասարանը պարուսույց Ելենա Ղամբարյան, Պարկա պարային համույթը գեղարվեստական ղեկավար և պարուսույց Աննա Ավետյան, Էլիոն պարային ստուդիան գեղարվեստական ղեկավար և պարուսույց Ելենա Ղամբարյան, Վանաձորի Տիգրան Չխաջյանի անվան արվեստի դպրոցը պարուսույցներ Աննա Ավետյան և Նելի Քոչինյան, Ռումբա պարային ակումբա գեղարվեստական ղեկավար և պարուսույց Հասմին Կարաքելյան, SD ստուդիոն գեղարվեստական ղեկավար և պարուսույց Սոնա Խաչատրյան, Վանաձորի Վիկտոր Համբարձումյանի անվան թիվ 25 և Անուշ Մաթևոսյանի անվան թիվ 8 հիմնական դպրոցներում գործող Մարգարիտներ պարային համույթը գեղարվեստական ղեկավար և պարուսույց Անահիտ Կիրակոսյան, Սպիտակ քաղաքի Ջիվանու անվան աշխական դպրոցի սաները Հայկ Հարությունյանը, Միլենա Եվոյանը և Արամե Ղուկասյանը, Արև պարային համույթը գեղարվեստական ղեկավար և պարուսույց Արևիկ Թորոսյան, Մեղեդի վոկալ ստուդիոն սաները Աստղիկ Պողոսյան, Միլեն Գերյան, Նանե Գալուրյան, Լինա Մարտիրոսյան, ղեկավար Անուշ Բարխուդարյան, Գայանա մարզամշակութային կենտրոնը պարուսույց Անահիտ Կարապետյան։ Բացի այս ամենը կընչեն նաև շնորհավորանքներ տարբեր բնագավառի մարդկանց կողմից և իհարկե գովազդներ։ Դե ինչ, հարգելի հեռուստադիտողներ, մնացեք մեզ հետ, մեր եթերում ձեզ սպասում են գեղեցիկ անակնկալներ, հեքիաթային շոու և ինքնատիպ հաղորդաշար։